Բարև ձեզ։ Երեք Գյումրիում գրասենյակ բացվեց։ Կմանրամասնեք։ Երեք Գյումրիում բացվեց ազգի ձայն կուսակցության մարզային երկրորդ գրասենյակը։ Գյումրին Հայաստանի Հանրապետության համար, քաղաքական դաշտի համար շատ կարևորագույն մաս է կրում, որովհետև բոլոր իրադարձությունները, անկախ Հայաստանի, նոր անկախ Հայաստանի բոլոր իրադարձությունները սկիզբ են առել Գյումրիից։ Հույս ունենանք, որ մեր գործունեությունը, որը ևս սկիզբ առավ Գյումրիից, երեք սկիզբ առավ, նույնպես կունենա հաջողություն։ Ինչպես եք վերաբերվում այսօրվա ակցիային։ Այսօրվա ակցիան ամենակարևորն է այսօր, կողքի դնելով քաղաքական բոլոր տեսակետները, որպես հայ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, յուրաքանչյուր ոք պարտավոր է կանգնել մեր գերիների կողքին, ընտանիքների կողքին, ծնողների կողքին, և սա մի փոքրիկ լումա է, որ մենք հնարավորություն ունենք ներդնելու գերիների վերադարձի գործում, մենք սա ևս կօգտագործենք, որովհետև մանավանդ վերջին օրերին տեսնելով, թե ինչպես է մեր վայ կառավարությունը վերաբերում գերիներին, որոշ ուսապարկ պատգամավորներ իրենց պիառն ապահովելու հետագա ձայները ապահովելու համար անբարոյականություն են անում ու խաղում նույնիսկ գերիների ծնողների հուզական վիճակի հետ, կապված դատարկ օդանավի հետ, պետք է աջակցել, սատարել և ամեն ինչ անել, որ որևէ մեկ հայ չմնա Ադրբեջանում գերության մեջ և վերադառնա տուն իր ընտանիք։ Մենք այսօր Ռուսաստանի հետ եղբայրություն ենք ուզում անել, բարեկամություն ենք ուզում անել, ինչպես եք վերաբերվում այդ առաջընթացքը, համախմբվենք այդ գաղափարի շուրջ ձեզ։ Ըստիս մենք միշտ Ռուսաստանի հետ եղբայրություն ենք արել, մենք միշտ Ռուսաստանի հետ բարեկամներ ենք եղել, հաշվի առնելով Ռուսաստանում հայկական համայնքի մեծ թիվը։ Եվս մեկ անգամ անդրադառնամ, երեք տարիների այս հակառուսական դրամադրվածություններին Հայաստանում, հուսով եմ հայերը այնքան խելամիտ կգտնվեն, որ կհամախմբվեն այս գաղափարի շուրջ, հաշվի առնելով վերջին փաստերը, որ աշխարհում միակ երկիրը, որ ինչ որ չափով աջակցեց Հայաստանին, ինչ որ չափով սատարեց Հայաստանին, դա Ռուսաստանի դաշնությունն է, ու աշխարհի պատմության մեջ ոչ մի երկիր, փոքր երկիր, որը հայտնում է պատերազմում, կոլապսի մեջ տնտեսական, ինքնուրույն նա չի կարողանում դուրս գալ այդ ցայտնոտից։ Այսօր մեր միակ ճանապարհը ցայտնոտից դուրս գալու և գոնե այս փոքրիկ մնացած Հայաստանի պետականությունը պահելը, դա Ռուսաստանի հետ համախմբումն է։ Բայց շատերը չեն հասկանում այս գաղափարը և համարում են, որ պետականության կորուստ կունենանք մենք, կմեկնաբանենք։ Պետականության կորուստ մենք կունենանք այն դեպքում, եթե սատարենք այս վայ իշխանությանը։ Ինչպես տարածքների կորուստ ունեցանք, հայրենիքի գրեթե 75% կորցրեցինք, Արցախի 75% կորցրեցինք, այդպես էլ շարունակաբար, եթե մնա Նիկոլ Փաշինյանը, մենք կկորցնենք Հայաստանը, պետականությունը, մեր ազգությունը ու տեսակը։ Այսօր մեր խնդիրը նրանում չէ, որ մենք գնանք, միանանք Ռուսաստանին ու դառնանք գուբերնիա։ Դա չէ մեր խնդիրը։ Մեր խնդիրը ուղղակի լինել Ռուսաստանի հովանու ներքո, որովհետև տեսեք, մենք շրջապատված ենք մուսուլմանական երկրներով, դա մեր երկրի աշխարհաքաղաքական ամենասարսափելի վիճակն է։ Մենք շրջապատված ենք մուսուլմանական երկու երկրով, Թուրքիա, Ադրբեջան, Պարսկաստան, նույնպես, ինչքան էլ մենք բարեկամ լինենք մուսուլմանական երկիրը, Վրաստանի հետ էլ անհասկանալի հարաբերությունների մեջ ենք։ Միակ երկիրը, որը կարողանա մեզ սատարել, որը կարողանա մեծ եղբորպես մեզ սատար կանգնել, դա Ռուսաստանի դաշնությունն է։ Այստեղ խնդիր չկա պետականություն կորցնելու, գուբերնիա դառնալու կամ
սովետական միությունը վերադարձնելու, չնայած ես կարծում եմ, որ մեր 60-նանց, 50-նանց, 60-նանց քաղաքացիների համար դա երանություն կլինի, որ սովետական միությունը վերադառնա։ Բայց ես որպես անկախության սերունդ, որը իր մանկություն, պատանեկություն կորցրեց, որպեսզի իր երկիրը անկախ լինի, որպեսզի մենք ունենանք պետականություն, ինքս կողմ չէի լինի պետականություն կորցնելուն։ Այնպես որ սա պետականություն կորցնելու հարց չէ։ Շնորհակալություն։ Ձեզ ևս շնորհակալություն։